Հետքերն ասեղային մազահեռացումից հետո այն հիմնական պատճառն են, ինչի համար շատերը խուսափում են ասեղային մազահեռացում կատարել։ Արդյոք հետքերի առկայությունը ասեղային մազահեռացումից հետո նորմա է։ Սա մեր այսօրվա հաղորդման թեման է, եթերում Epilogue-ի հերթական թողարկումն է, ես Լիանան եմ։ Թեմայի քննարկումը սկսենք նրանից, թե ինչ ենք հասկանում հետք ասելով։ Ասեղային էպիլյացիայից հետո հետքեր կարող են մնալ, եթե պրոցեդուրան կատարվել է սխալ տեխնիկայով, եթե պրոցեդուրայի ընթացքում կիրառվել են հոսանքի հզորության կամ ժամանակի կամ այդ երկուսի միասին բարձր պարամետրեր։ Այս դեպքում պրոցեդուրային հաջորդող մաշկի վերականգնման շրջանն անցնելուց հետո կարող են մնալ հետքեր սպիերի, փոսերի կամ պիգմենտացիայի տեսքով։ Հիմա քննարկենք, թե որն է նորման։ Պրոցեդուրայից անմիջապես հետո մաշկի կարմրությունը մշակված հատվածում նորմա է։ Սովորաբար այն անհետանում է 1-2 ժամվա ընթացքում։ Պրոցեդուրային հաջորդող մաշկի վերականգնման շրջանում մի քանի օրերի ընթացքում մաշկի վրա կարող են նկատվել կետային փոքր կարմիր չորուկներ, որոնք աստիճանաբար վերանում են եւ մաշկի լիարժեք վերականգնումից հետո որևէ հետք ոչ սպիերի, ոչ փոսիկների, ոչ էլ պիգմենտացիայի տեսքով չի մնում։ Կետային կարմիր չորուկների հարցը շատ նուրբ թեմա է, որը ճիշտ հասկանալու համար պետք է մանրամասն քննարկել այն։ Դրանց թե առկայությունը, թե բացակայությունը շատ հաճախ շահարկվում է որպես արդյունավետ աշխատանքի ցուցանիշ կամ պրոֆեսիոնալիզմի կամ նույնիսկ լավ սարքով աշխատանքի արդյունք։ Մասնավորապես պնդում առաջին. եթե վերքեր չեն մնացել, ուրեմն մազն էլ չի վերանա։ Եթե պրոցեդուրայից հետո մնացել են վերքեր, ոչ թե փոքրիկ կետային չորուկներ, ամենայն հավանականությամբ մաշկի վերականգնման շրջանն անցնելուց հետո մաշկի վրա կմնան հետքեր սպիերի կամ փոսերի տեսքով։ Հնարավոր է, որ դրանք առաջին հայացքից ակնհայտ նկատելի լինեն, հնարավոր է, որ դրանք նկատի միայն մասնագետը խոշորացույցի տակ, ինչը եւս նորմալ չէ։ Պնդում երկրորդ. եթե մաշկի վրա ոչ մի կետային կարմրություն չկա, ուրեմն պրոցեդուրան լիարժեք կատարված չէ եւ ասեղային մազահեռացման կուրսը կարող է անվերջ տևել կամ շատ երկար ընթացք ունենալ։ Սա ճիշտ է մասնակի։ Հնարավոր է, որ ճիշտ տեխնիկայով, հզորության եւ ժամանակի օպտիմալ պարամետրերով կատարված արդյունավետ պրոցեդուրայից հետո, բացի մշակված հատվածի ընդհանուր կարմրությունից, որը 1-2 ժամ անց վերանում է, մաշկի վրա ոչինչ չերևա։ Սա նորմալ է եւ շատ հաճախ հանդիպող արձագանք է արդյունավետ պրոցեդուրայից հետո։ Մաշկի արձագանքը ասեղային էպիլյացիայի պրոցեդուրայից հետո կախված է մի քանի գործոնից։ Հատվածը, որտեղ կատարվել է պրոցեդուրան։ Նույն հաճախորդի մարմնի տարբեր հատվածներում նույն պրոցեդուրայի ընթացքում կատարված ասեղային մազահեռացումից հետո մաշկի արձագանքը կարող է տարբեր լինել։ Մի հատվածում մենք կարող ենք տեսնել կետային կարմրություններ, մյուս հատվածում ոչ։ Մյուս գործոններն են մաշկի տեսակը եւ մաշկի վիճակը, մասնավորապես մաշկի խոնավությունը։ Այդ պատճառով ասեղային մազահեռացման մասնագետները միշտ մեծ ուշադրություն են հատկացնում մաշկի խոնավության հետ կապված հարցերին։ Եվ առաջնային խորհրդատվության ժամանակ մենք միշտ հորդորում ենք նախապատրաստել մաշկը ասեղային էպիլյացիայի կուրսը սկսելուց առաջ եւ պահպանել անհրաժեշտ խնամքը ամբողջ կուրսի ընթացքում, որպեսզի մաշկը բավարար չափով խոնավ լինի։ Դա օգնում է ոչ միայն կրճատել պրոցեդուրայից հետո կետային կարմրությունների առաջացման հավանականությունը, այլ նաև օգնում է մասնագետին։ Պրոցեդուրայի ընթացքում աշխատանքն ավելի սահուն է կատարվում եւ ոչ պակաս կարեւոր առավելություն է տալիս մեղմելով ցավային զգացողությունները պրոցեդուրայի ընթացքում։ Շատ հաճախորդներ նկատում են, որ երբ մաշկի խնամքին բավարար ուշադրություն են դարձնում եւ այն խոնավ է լինում, ապա ցավային զգացողությունները պրոցեդուրայի ընթացքում եւս զգալի մեղմ են լինում։ Երրորդ պնդումը կապված է սարքերի հետ։ Ասեղային մազահեռացման շատ գովազդներում կարող ենք լսել, որ սարքի շնորհիվ է, որ հետքեր չեն մնում։ Հատկապես այստեղ խնդրում եմ ուշադիր լինել։ Ցանկացած սարքով կարելի է աշխատել այնպես, որ հետքեր մնան, եւ ցանկացած սարքով, իջեցնելով պարամետրերը, կարելի է աշխատել այնպես, որ մաշկի որևէ արձագանք անգամ ընդհանուր թեթև կարմրության տեսքով չլինի։ Ընդ որում, ցածր պարամետրերի շնորհիվ պրոցեդուրան կարող է լինել նույնիսկ բացարձակ անցավ։
Ինչպես հասկացանք, ասեղային մազահեռացումից հետո մաշկի արձագանքի, մասնավորապես կետային կարմրությունների նորմայի հարցը շատ ծավալուն եւ նուրբ թեմա է։ Իսկ դրանց մեկնաբանումը, այսինքն հետքեր կան, թե ոչ, պահանջում է պրոֆեսիոնալիզմի բարձր մակարդակ։ Շատ հաճախ հետքերն առաջին հայացքից նկատելի չեն լինում եւ միայն մասնագետի աչքը դրանք կարող է տարբերել։ Հարց կարող է առաջանալ. եթե այդ հետքերն առաջին հայացքից կարող են չնկատվել, ուրեմն ո՞րն է խնդիրը։ Երիտասարդ մաշկի վրա նման հետքերն իսկապես կարող են աննկատ լինել, բայց տարիների ընթացքում մաշկը սկսում է ծերանալ եւ այդ հետքերն արդեն ակնհայտ են դառնում։ Բացի էսթետիկ խնդրից, մաշկն ունի տարատեսակ ֆունկցիաներ եւ մաշկի այրվածքներով կատարված պրոցեդուրան բնականաբար խանգարում է այդ ֆունկցիաների բնականon ընթացքին։ Ամփոփելով թեման, ասեղային մազահեռացումը մաշկի համար տրավմատիկ պրոցեդուրա է, ինչի հաշվին էլ մազարմատները մշակվում են այնպես, որ ավելորդ մազածածկը ընդմիշտ վերանում է։ Բայց այդ տրավման պետք է լինի վերահսկելի։ Դա չպետք է լինի մաշկի առողջության եւ էսթետիկ տեսքի հաշվին։ Ցավոք, վատ կատարված ասեղային մազահեռացման պրոցեդուրայից հետո մնացած հետքերը շատ դժվար եւ դեպքերի մեծամասնությամբ անհնար է լինում վերացնել։ Այդ պատճառով մասնագետները շատ լուրջ ուշադրություն պետք է հատկացնեն ուսմանը, իսկ հաճախորդները մասնագետներին ընտրեն ոչ թե սարքերի անունների, այլ ըստ մասնագետի պրոֆեսիոնալության, որովհետև ցանկացած սարք ոչ պրոֆեսիոնալ մասնագետի ձեռքում կարող է դառնալ վտանգավոր գործիք։ Այս թողարկման համար պատրաստել էինք այսքանը, հետևեք Էպիլաբի շարքին, եթե ցանկանում եք ավելացնել ձեր գիտելիքներն ընդմիշտ մազահեռացման մասին, եթե մտածում եք մազահեռացմամբ զբաղվելու մասին կամ պարզապես հետաքրքրված հաճախորդ եք եւ ուզում եք իմանալ ավելին ընդմիշտ մազահեռացման մասին։ Ուղարկեք նաեւ մեզ թեմաներ, որոնց ձեր կարծիքով արժե անդրադառնալ առաջիկա թողարկումներում։ Կհանդիպենք Էպիլաբի խոսափողի մոտ։